Demişciğim. Hayır. Artık mi ben haskanım mı kayıt? Vurkan darorinak. Hanelukayin ararat. Vurkan kapusik. Yerevuyta. Voçinka. Բայց ինչ է ինքը իր նկարագիրը այսօր աշխատանք որոնում է իր ինքնությունը գտնում բայց եւ իսկույն տեսնում որ դա էլ նորից երևույթ է անհանգիստ դեմք ունի չի թողնում նկարես իր ցեղային պատկերն էլ է տարօրինակ թվով գրեթե ամենափոքրն է դարաբանքով ամենամեծը ժամանակով ամենահինն է Վիճակով ամենից անփոփոխը ամենից աննպաստ իր երկրի դիրքն էր ինքն ամենից համառ ու ամենից ամուր կարչեց նրան որքան անհույս է թվում իր ապագան բայց եւ որքան հուսացող է նա հայն ասենք իր կյանքում երկու բան բնավ չտեսավ հայը մեկ բախ չտեսավ մեկ էլ հուսահատություն Դե հիմա ինչպես ճանաչես նրան։ Ինչպես չափես։ Իր չափը չափազանցն է։ Զարմանալի հավասարակշռություն, որ ծայրահեղության մեջ է։ Ապա նայիր, սա է հայը, այս չարչին, Արարածներից ամենագծուծը, ամենաագահը, կգրփի քեզ, կխափի, վերջին շապիկդ կհանի, կտանի, կկուտակի, այո, այո, կկուտակի ու չի վայելի։ Հանդրոքուտ գործի համար ոչ մի գրոշ, բայց մեկ էլ տեսար մի օր մեռավ ու ամբողջ հարստությունը կտակեց ազգին։ Դե գնա իմացիր, ինչ մարդ էր։ Դուք երբևիցե տեսել եք դաժանակիր աշխատանք կատարող հայի։ Ինչ է սա։ Իսկական գրաստ։ Մեջքին մի սար բեռ ճկվում է, մեջքը կոտրում ու դու չես կարող հասկանալ, այդ հայը աշխատանք է կատարում թե ինքնախորտակում։ Վրեժ ունի ինչ է իրենից անելու, ում դեմ է չարացել, որ իրեն է պատժում։ Որքան ուշ Որքան աշխատասիրություն։ Ապա դա տանը ծառա։ Անսիրտ, անշնորք, ծույլ, երբեք քեզ չի ծառայի, երբեք։ Եվ ինչ է միտքը։ Մի փոքրիկ գումարշին է, գնա դուքան բացանի, մարդը իր հացի ու գործի տերն է ուզում լինել, ոչ թե սրան նրա ծառա։ Եվ արդեն հայ նշանակում է տեր։ Բայց տեսել եք նրան, երբ գաղթական է, ինչ ծույլ մուրացկան։ Ամենաձեռնտու գործը տուր չի ուզի, ազգը տա ինքը ուտի, և սովից կմեռնի անխոս, անխնա, կասես ջգրու։ Եվ սա այն գյուղացին է, որ երեք կատաղած գազանացած հողը քանդում է, չարչարվում, մզվում, հոգին հանում, ամենա չարքաշ անասուն է իր արտի մեջ, այնպես է հավակում բերքը, կարծես հավիտյան պիտի ապրի, կարծես ոչ ոքի բաժին չպիտի թողնի, բայց գնա իր խրճիթը, հազար գող, մարդ, շուն ու գել նրա հացի վրա են, ուտում են նրա հացը, ինչպես հայր Աբրահամի սեղանից։ Իսկ տեսել եք նրա բնակարանը։ Խլուրդի ծակուր։ Բայց անցիր նրա երկիրը, ինչ հիասքանչ վանքեր, հոյակա պաշտարակներ, գեղեցիկ խաչքարեր, հավատալ կարելի է, թե ինքն է շինել այդ բոլորը։ Խոսակցությունն ես լսում, հայոյանքի կեսը եկեղեցի ու աստվածը։ Լցրել է իր երկիրը եկեղեցիներով, տարին մի անգամ չի մտնում մեջը աղոթելու։ Աղոթք էլ չի անում առօրյա կյանքում։ Բայց այս չաղոթող ցեղի նարեկացու շուրթերից էր, որ թռավ աղոթքի ամենաբարձր թռիչքն առաստված։ Եվ հավատալի բան է, որ իր պատմությունը ամենամեծ կրոնական պատերազմների պատմությունն է։
Կրոնի պատճառով էր, որ ջարդվեց, բնաջնջվեց, բայց երբեք, հայը երբեք չքարոզեց իր կրոնը, չպարտադրեց ուրիշներին, երբեք. Տանել չի կարողանում, ձեզ, ձև, աստիճան, քաղաքավարություն, ռամիկ է գերազանցապես. Այ մի բանում, հայը շատ հոգածու է, գիտեք որտեղ? Դիվանագիտության մեջ, դիվանագիտության մեջ անկեղծ լինելը, այնքան անկեղծ ու միամիտ է, որ ուրիշների վրա անկասկածելի խորամանկի ու կեղծավորի տպավորություն է թողնում։ Դանդալոշ է ու խոնար, իր սասունցի դավթի նման է, բայց և անասելի ըմբոստ, հարվածող է նրա պես։ Կցնում է, ստերկանում օտարի ոտի տակ, ինչպես իր ձենով օհանը։ Բայց երբ վրա է հասնում գերագույն վտանգը, հերոսանում է հանկարծ ու ծառանում վիշապի նման։ Բարի է առհասարակ, շոյիր, շոյիր և կկողոպտվի։ Բայց և առհասարակ ինքն է բարեկամ քեզ, իսկ քո բարեկամությունը վանում է։ Այնտեղ, ուր ուրիշ մի ցեղ, ուրիշների միայն սերը կարող է վաստակել, հայը գտնում է հնարը ատելություն առաջ բերելու։ Տաղանդ է իր դեմ ատելություն ստեղծելու, ուրիշի հաջողության մեջ նախանձոտը, ինչպես վարդապետը։ Եթե գշտվեց մեկի հետ, ոխակալը ինչպես ուխտը, ամեն հայ մի հայ ունի, որի հետ թշնամի է մինչև մահ։ Սա նրա հանրաժեշտությունն է, անկարգ է, անիշխանական, թե հասարակության, թե պետության և թե գաղափարների մեջ։ Իբրև ժողովական անմիաբան է, անտանելի խռովարար, ուր հեղափոխություն, այնտեղ հայություն, բայց իբրևական ծայրահեղական է, կորուստներից, կոտորածներից, ամենազարհուրելին հայը տեսավ, բայց հայն էր, որ չխրատվեց, հույսը միշտ օտարի վրա էր, թուրքի մոտ էր, սպասեց ռուսին, ռուսը եկավ, աչքը եվրոպացին էր, եվրոպացին գալիս է, դարձյալ ռուսին է սպասում, ռուսը գալիս է, չի ընդունում, ու դու չես հասկանում։ Հայը ուզում է պետություն ստեղծել, թե չի ուզում, ինչ իմանաս։ Մի ձերքով ճանկրելով հիմնում է այդ պետությունը, մյուս ձերքով հիմքից քանդում։ Բայց ինչու է այդպես, ինչից է դժգո, ինչ է կամենում, ինչու է այսպես անհավասար, ներհակ, մաղձոտ, անհավատալի սորության մեջ, անչափելի իր վեբ արցունքներում։ Երևի վրեժ ունի նա, մի վատ բան իր սրտի մեջ, որի համար էլ մեկուսանում է, որ նյութի, դավի, վնասի։ Ոչ, հազար անգամ ոչ, հայի ամենամեծ առաքինությունն ես ուզում, ամենաներողամից ցեղը աշխարհիս մեջ։ Ինչ եղավ իր պատմությունը, զարուրելի ջարդեր, խոշտանգումներ, բնաջնջում, և այս ամենից հետո, ով էր ամենից շատ ջանում արդարացնել իրեն ջարդողներին, մի զարմացեք, հայը, հայը, ջարդիր ինձ ասում էր, ահաքո պատիժը և իմ վրեժը։ Ինձ թվում է, թե շատ մեծ վիրավորանք կա իր սրտի խորքում, շատ խորը թաղված։ Ինձ թվում է, որ դրա համար են աջարդվում, ճապոնացու պես, որ երբ մեկից խորապես վիրավորվում էր, կանչում էր իր բարեկամներին, հայտնում իր վիրավորանքը ու վերցնելով դանակը պատրում իր որովայնը։ Այդպես է հայը, չի ուզում, որ դիպչեն, մոտենան, սիրեն թեկուս։ Նա մեկուսի է,
խստակյաց, բարի ու ազատասեր։ Երբ նայում եմ հային, ինձ թվում է, որ դարերից, հազարամյակներից եկած նրա վիրավորանքը այն արծվի վիրավորանքն է, որ ինցած են բերել բարձր լեռներից, գցել ցեխի կեղտի մեջ ու թևերը կոտրել։ Կերակուր ես մեկնում, չի ուզում, մաղձոտը մեկուսի, բայց չունի գծուց ատելություն, որ բարձր լեռներին անծանոթ զգացում է։ Սա հայքն է, որին զրկել են կյանքի միակ պայմանից, ազատությունից։ «Ոչինչ չեմ ուզում ձեզանից», ասում է նա իր նեղիչներին։ «Ձեզ լինի ձեր լուծը, ձեզ լինի ձեր երջանկությունը, գնացեք, ապրեք խաղաղ ու երջանիկ, եթե դուք սիրում եք կյանքը»։ «Ես սիրում եմ կյանքից ավելի թանկ բանը, դարերով կորցրած իմ ազատությունը»։